Ես կուզեմ արձագանքեմ Տիկին Գևորգյանի նախորդ ելույթին, փայլուն ելույթեր Տիկին Գևորգյան, լրիվ համամիտ եմ ձեզ հետ. 18 թվին դուք, ես, իմ ընկերները, լիք ուրիշ մարդիկ հավատացին, որ սա սիրո և համերաշխության հեղափոխություն է, որ չարը գնում է և բարին պետք է գա, ու հենց կարծում եմ բոլորս դժգոհ ենք նախորդ իշխանություններից, որովհետև թաղապետարաններում, քաղաքապետարաններում, առասարակ պետական մարմիններում կար խուժանություն, լկտիություն և ագրեսիա։ Հիմա ինչ ունենք մենք, երեկվա դեպքը, փաստացի, կանայք, Հանրապետության կուսակցության և մեր դաշինքի կանայք ունեցան վեճ, լրիվ ողջունում եմ պարոն Ավինյանի խոսքը, քաղաքապետական նկատողություն պետք է, ես նույնիսկ կարծում եմ պետք է մշակույթ մտցնել, որպեսզի երբ որ լինի ագրեսիա և որովից է նման բան, կարող ենք արգելել այդ ավականուն մասնակցել, չգիտեմ, մյուս X քանակի նիստերին։ Բայց տեսեք, մինչև հեղափոխություն, անցած նախկին այսպես կոչված ռեժիմը ուներ շատ վատ աշխատելաոչ այն առումով, որ թաղապետերը ու առասարակ պետական պաշտոնյաները ունեին ոնց որ իրանց ձեռքի տակի շներին, ովքեր երբ որ իրենք քաղաքական առումով չէին կարող հարց լուծեին, այդ շներին վրա էին տալիս։ Հիմա դուք չունեք այդ շներին, ես տեսնում եմ, չկան մարդիկ, որոնք պաշտոն չեն զբաղեցնում, ուղղակի թաղային հեղինակություններ են և գալիս են, չգիտեմ, կռիվ են սարքում, սադրում են և այլն։ Բայց ունենք մեկ այլ պատկեր, Հանրապետություն կուսակցությունը, Հայ Հայաստան դաշինքը, կանայք ունենում են կոնֆլիկտ, տհաճ, անընդունելի, մաս քաշել, ջուր շփել, անկախ կուսակցական պատկանելությունից ես դեմ եմ բոլոր նման տեսակի դրսևորումներին։ Սակայն հարցս ուղղում եմ Տիգրան Ավինյանին, ուզում եմ հասկանալ, թաղապետերը երեկ առավոտվանից, որստեղ միջանցքում կայնած էին, ասես նայում էին, ոնց որ մի բանի սպասեին, այդ թաղապետերը թավշյա, սիրո, համերաշխության, հեղափոխության, որին կրկին կրկնում եմ, թեև ամաչում եմ, ողջունել եմ, այդ ժամանակ արտերկրում եմ սովորել, ամեն օր նայել եմ, հպարտացել եմ ազգովս, ասել եմ ինչ լավ է, որ վռնդեցինք չարին, գալիս ենք դեպի բարին։ Բայց հիմա արդեն ցավոք սրտիս ցույց արձանագրում եմ, որ բարին տենց է չստացանք, ու այսօր մենք ունենք վիճակ, երբ որ երկու կուսակցության կանայք իրար հետ վիճում են, ես ինձ ոնց ընենց է ստացվում, երրորդ կուսակցության թաղապետերը քուչի խուժանների նման վրա են տալի, 10 հոգով մի հոգու խփում են, ու դրանից հետո հարգարժան քաղաքապետ, ասում եք, որ կին ավականիներին նկատողություն եք տալիս, բայց ես այս պահը չհասկացա թաղապետերին ինչ սանկցիա եք կիրառելու, որովհետև ես շատ համաձայն եմ ձեր նկատողությունը, դեռ ինձ թվում է մեղմ է, պետք է ավելի կոշտացնեք, որ չկրկնվի։ Բայց դուք, եթե ներկայացնում եք սիրո և համերաշխության դեպի ժողովրդավարություն գնացող իշխանություն, որ ուզում ենք դառնանք մենք ավելի քաղաքակիրթ, եվրոպական, վատ պարկերից հեռանանք, արդյոք կա որովե այլ լուծում այս դեպքին, քան ստե այս թաղապետերին աշխատանքից ազատել, որպեսզի մյուս նորեկացող թաղապետը իմանա, որ ինքը իրավունք չունի միջամտել ավականու որովից է հարաբերության մեջ։ Մենք եւ դուք այստեղ ունենք քաղաքացու օրինական քվե, որով ստացել ենք մանդատ, եւ համաշխարհային պրակտիկայում ցավոք սրտի դա նորմալ է համարվում, որ երբեմն պարլամենտերում թե քաղաքային թե համապետական լինում են կոնֆլիկտներ, վիրավորանքներ եւ ծեծկրտուկներ։ Սակայն երբևիցե ես չեմ տեսել, որ պարլամենտում անդամները վիճելիս դուրս գան ու պատկերացրեք նույն բանը, ոնց որ լինի մեր ազգային ժողովում, ԿՊ-ն ու ընդդիմադիր երկու խմբակցություններից մեկը վիճեն, դուրս գան, մեկ է նախարարները գանցեն սրիկայաբար հարվածել մի հոգու, ընկած մարդուն ոտով խփել, քաղաքական գործիչ լինես թե չլինես, եթե տղամարդ ես, ընկած մարդուն խփել չի կարելի, մեկ։ Երկրորդը, պարզ նորմալ բան կա, ժողովուրդ ջան, մենք կրկնում եմ, ես հպարտացել եմ նրանով, ինչ տեղի է ունեցել 18 թվին, հիմարաբար հավատացել եմ եւ ուրախացել եմ, հիմա զզվում եմ տեսնելով ինչ որ հիմա եմ տեսնում, չի կարելի սենց անել։ Պարոն Ավինյան, անկախ ամեն ինչից խնդրում եմ, կարգի բերեք ձեր աշխատողներին, որ դուք եք նշանակել, այդ տղեկն էլ իմ տարիքի տղաներ են, եթե իրանք տենց ագրեսիվ կրվարար տղաներ լինեին, պետք իրանց կյանքի ամբողջ ընթացքում նման կերպ լինեին։ Օրինակ նախորդ ռեժիմի ժամանակ մարդիկ, երբ որ ոնց որ հայտնի էին ագրեսիվ, իրանք այդ ճանապարհը փողոցի անցնում էին, հասնում էին, հենց այդ քուչով սենց գալի հասնում էին, նոր ձեռք էին բերում կարգավիճակ, որ իրանց օգտագործեին որպես ախրանիկ կամ շուն։
Իսկ այն մարդիկ, ովքեր դառնում են դուխավի կռիվանող, հազար հոգով մի օգուն խփող, միայն պաշտոնը ստանալիս, այդ մարդկանց դուք, որպիսի պապանեք ձեր հենց իշխանության և քաղաքական թմի հեղինակությունը և արդար դեմքը, որը որ դուք ուզում եք ծախել պետության ու մեր ժողովրդին, որ դուք լավն եք, ժողովրդավար եք, խնդրում եմ, այդ ուղությամբ աշխատեք, հեռացրեք այս մարդկանց, այս մարդկանց պահելով այստեղ, դուք հրահարում եք մի պարզ բան, որ նման վարվելակերպի դեպքում, վերջում մենք հասկանալու ենք, որ ոստիկանները ձերն են, ձեր թաղապատերը մեզ խփեն, մենք չենք կարող պատասխանենք, որտեղ ազգային ժողովի նախադեպով տեսել են, երբ որ նույնիսկ ճիշտ կամ սխալ դա մի քիչ սուբյեկտիվ բան է։ Ընդդիմադիր պատգամավորը, որ ունի անձեռմխելություն, հարվածեց մեկ անգամ մեկ այլ պատգամավորի, երկու ժամ հետո կապեզոյում նստած էր։ Ալեն Սիմոնյանն է եկավ սովետական դասխեկի նման, ցենց լոլոներ կարտած, չի կարելի, սխալ է, այս է, այն է, չենք ընդունում բռնություն։ Հետևողական եղեք, հեռացրեք այս թաղապետերին, որպիսի ձեր հենց ակնկալած մթնոլորտ աշխատանքային ստեղ լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Ան Հակոբյան։ Ես արդեն իսկ իմ վերաբերմունքը արտահայտել եմ երեք տեղի ունեցած միջադեպերի վերաբերյալ և այդ միջադեպերի շղթայի վերաբերյալ, ինչպես նաև իմ շատ կոնկրետ վերաբերմունքն եմ արտահայտել վարչական շրջանների ղեկավարների վարկագծի վերաբերյալ։ Եվ այստեղ սանկցիան իհարկե իմ հայեցողությունն ու լիազորությունն է, բայց ես ուզում եմ դուք իմանաք, որ այդ սանկցիան ինքը, եթե մենք շարունակենք այս կրկնվող միջադեպեր ունենալ, ես հուսով եմ, որ սրանով ավարտված կլինի, ամփոփված կլինի, բոլորը հասկացած կլինեն, որ սա անընդունելի է, որովհետև ես իմ խոսքում միայն ուղղակի խոսք չեմ, ես զգուշացումներ եմ տվել և վարչական շրջանների ղեկավարներին և ավականու կոնկրետ անդամներին, պարոն Հակոբյան, եւ ուզում եմ իմանալ, որ սանկցիաները իրանք գնալով ավելի խստանալու են։ Ինչ վերաբերում է հեղափոխությանը, ես անկեղծ ասած, ինչ որ մի տարիքից այդ չարի ու բարու, այսպես ասած, հեքիաթային պատկերացումներից դուրս եմ եկել, եւ ինձ համար ավելի կարևոր է, թե ինչ համակարգ ենք մենք ստեղծում, եւ արդյոք մենք կարողանում ենք միասին, անկախ նրանից մենք իշխանություն ենք, դուք ընդդիմություն եք, մենք կարողանում ենք արդյոք կայացնել ժողովրդավարական համակարգ, որովհետև ինքը ուղղակի այդպես գեղեցիկ բառ չի, այդ համակարգը ենթադրում է կոնկրետ ստիմուլներ այդ համակարգում աշխատող մարդկանց համար և կոնկրետ պատիժներ այն մարդկանց համար, ով այդ համակարգի տրամաբանությունից դուրս են։ Ինձ թվում է վերջի ընտրությունները նաև, որտեղ որ 53 ձայնի տարբերությամբ կարար էական բան փոխվեր, ապա ցույցն են նաև նրա, որ մենք այդ շրջանակից, այդ տրամաբանությունից ետքայել չեն կարել, ոչ մի սանտիմետր, եւ ինձ համար համենայն դեպս ֆունդամենտալ առումով այս հարցն է, որը որ փայփայման եւ պաշտպանության կարիք ունի։ Շնորհակալ եմ, անգելի գործընկերներ, պարզ հարցի պարզ պատասխան։ Ընկած մարդուն ոտքով, հետևից կոշիկով 7 անգամ հավաճել ձեր գնահատականը տվեք։ Ես իմ գնահատականը, նայեք, նայեք, ես իմ գնահատականը, որովհետև հիմա եթե դուք ինձ ուզում եք այն շրջանակի մեջ կրկիններ քաշել, որ ես շղթամ պատմեմ, թե ոնց ա եղել, ես առաջարկում եմ այդտեղ չմտնեմ, որովհետև սուրբ մարդ այդ պրոցեսում չկա, հիմա հետևյալն է, էլի, որ մեր խնդիրը այն չի, որ մենք հիմա խոսենք, այ եղել է, գիտեք, այսինքն ֆիզիկական կոնտակտ, ֆիզիկական բռնություն, մեր խնդիրը այն է, որ խոսքի մեջ հնչող բռնությունից սկսած կանխարգել ենք։ Հիմա եթե մեր խնդիրը դա է, պարոն Հակոբյան, եւ դուք ինձ հետ համաձայն եք, ես պետքա նաեւ ձեզ խնդրեմ, պարոն Հակոբյան, տեսեք, էլի մեր բառապաշարում մենք պետքա մի փոքր, չեմ ասում զգուշավոր, բայց կրկին հանդուր ժողականություն ցուցաբերենք, բոլորը մարդիկ են, բոլորն էլ կարող են ունենալ էմոցիոնալ պայտակ, պորտկումներ, եւ մեր խնդիրը այն է, որ մենք ուղղակի այդ իրավիճակին չհասնենք, որովհետեւ թե կրկին ով է ում ինչ ասել բարերով, ով ու ինչ կներեք արտահայտությանս համար քֆուր ատվել, ով ու հակառակ կողմից ոնց է արձագանք, դրա դա հետևանք է արդեն,
են գործընթացի եւ այն պրոցեսի, որ այստեղ մենք միասին եփեցինք եւ իմ մեղավորությունը կայանում անարանու, որ ես չկարողացա դա կանխել եւ եւս մեկ անգամ բոլորիցդ ներողություն եմ խնդրում դրա համար։